Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։ Իրանք մերելի քարեր են այդտեղ դրել, հենց դրաս վրա իրան միջապես իմ տան մոտի գնացել։ Բայց ինչի պետք է ինքը միլիոն տա, այդտեղ խնդիրը հասկանում եք, ով պետք է դա ապահովի։ Հիմա արդեն հրաժարվել է։ Գուցե բանկ թալանեք, վճարեք այդ մի միլիոնը։ Ուզում եք, ինչ շորի մասին է խոսքը, դիտի ինձինա։ Բայց պետք է միշտ օգտագործում շորը ներողություն։ Իրանց վերաբերմունքը ինձ բավական էր, որ էլ երբեք ես չդիմեմ իրան։ Ջերին կարոտ, դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։